Բաստերով խոսելն այս տաղավարում ամենևին էլ համարձակություն չէ։ Փակ թեմաներին անդրադառնալն էլ ամենևին ոչ խիզախություն։ Երկրի շապատը, ճշմարտությունն ու անաչառությունը այստեղ անխախտելի պայման են ու մշտական ձեռագիր։ Քննարկում ենք շապատվա 7 օրերը, գրանցված միջադեպերով, քաղաքական, տնտեսական, սոցիալական իրադարձություններով, ամենայն մանրամասնությամբ։ Հանձնաժողովների անավասար պատերազմը խորհրդարանում փոքրամասնությունը հաղթում է փաստարկներով, մեծամասնությունը քվեով։ Կուզեն կբացահայտեն, կուզեն ոչ։ Գազի և Նաիրիտի տարբերության տեխնոլոգիան հանրապետականների մեկնաբանությամբ։ Կառավարության թշնամին կոռուպցիան է ու հղի հայ մայրերը։ Առողջապահության վախվորած նախարարի իրարահաջորդ որոշումների իմաստի բացահայտումը։ Կառավարության վախը բողոքի ալիքներից ու փախուստը հրապարակային բանավեճերից։ Փետրվարյան նոր ապստամբություն նույն Գառնի գյուղում 21-ին պետության համար էր, 2014-ին պատմության ու հիշողության։ Ինչու է համարում մշակութի նախարարությունն ովքեր են դիմագրավում այդ որոշման դեմ։ Հայաստանն առանց Գառնան առաջին օրվա, արդեն 6 տարի շարունակ, մարտի 1-ի դասերն ու ներկայիս Գառն իրականությունը։ Երկրի շապատը, Գեղամ Մանուկյանի հեղինակային մեկնաբանությամբ։ Կիրակի երեկոյան 22:30, միշտ նույն ժամը։